Սիրելիներս ողջույն, ինչ շատ սիրելի բարեկամներ։ Այսօր ինչպես է լինում, երբ որ հյուր ես ունենում, չգիտես ինչ պատրաստես, տան եղածով ուզում ես արագ-արագ, բայց շատ համեղ բաղադրատոմս պատրաստես, նախոտեսենք պատրաստելու, դծմիկով ռուլետ ենք անելու, շատերը որ դծմիկ չեն ուտում, ես շատ լավ գիտեմ, որ մեր Հայաստանում տղամարդիկ նամանավան տանել չեն կարողանում նման բանջարեղեն, այս ձևով հաստատ կուտեն, գլխի էլ չեն ընկնի, որ դծմիկով է պատրաստված, շատ հեշտ է պատրաստման ձևը, ու ամենակարևորը շատ արագ է, սիրելիներս, ընդամենը պետք է քերիչով անցկացնեին, իմ մոտ 3 հատ դծմիկ է, մոտավորապես 5 կիլոգրամ է, այնպես որ դուք նայեք, մոտավորապես 5 կիլոգրամը բավական է, հիմա քերիչով անցկացնում ու հանդիպում, վերջ, քերեցինք, վերջացրեցինք, այ, այսպիսի տեսք պետք է ունենա սիրելիներս, հիմա ձեռքերս լվանա, սրբեմ, հիմա մի փոքրիկ աղ ենք անելու, շատ քիչ, շատ պետք չէ, կես թեյի գդալի չափով, մի հատ կխառնենք, որպեսի մի թեթև իր ավելոր ջուրը դուրս տա ու լավ ստացվի մեր ռուլետը, կողքենք դնում, դեռ աշխատելու ենք, և 5 հատ ձու ունեմ, փոքրիկ ձու է, եթե մեծ ձու լինի, 4-ն էլ բավական է, մի լավ տրորում ենք, որպիսի դեղմուծ, սպիտակուծ լավ խառնվի, և համեմում ենք սև աղացած պղպեղով, կարմիր աղացած պղպեղով, ըստ ճաշակի, որքան ցանկանում եք, մի քիչ աղկանենք, և 3-ից 4 գդալ ալյուր ենք լցնելու, սիրելիներս, մի անգամից կարելի է ավելացնել նաև արդեն դծմիկը, հիմա ձեռնոցս կհակնեմ, ավելոր ջուրը քամելով ավելացնում ենք մեր ձվի և ալյուրի զանգվածի, տեսեք, այ այսպես, այս մյուսն էլ հակնեմ, որ երկու ձեռքով անեմ, որպեսզի հեշտ լինի, այ այսպես, լավ ճզմում ենք, տեսեք, բավականին ջուր է դուրս գալիս, և ավելացնում ենք, վերջ, հիմա մի լավ պետք է խառնենք, պետք է ստանանք հարդ գեղեցիկ զանգված, սիրելիներս, եթե ցանկանում եք, որպեսզի լավ ստացվի, պետք է լավ խառնենք, վերջ, հիմա նախ առաջինը պետք է միացնենք գազոջախը, ջերոցը, ինչ գազոջախ, ես էլ չգիտեմ, որպեսի լինի լավ տաք, լավ տաք վիճակում ենք դնելու ջերոցի մեջ, 200 աստիճանում ենք պատրաստելու, սիրելիներս, 15-ից 20 րոպե պատրաստելու, հիմա տեսնենք ինչ չափի է ստացում, եթե ստացվի ամբողջ երկայնքով հենց կտարածեմ, եթե ոչ մի քիչ քիչ, դա կարևոր չէ, դու կարող եք փոքր պատրաստել, կարող եք մեծ պատրաստել, դա արդեն կախված է, թե ինչ չափի եք ցանկանում պատրաստել, ուզում եք բարակ լինի, թե հաստ լինի, իմ թավայի չափը, տապակի չափը, ձևամանի չափը 35-45 է, հիմա տեսնեմ ոնց եմ տարածում, այ այսպես, վերջ պատրաստ է, սիրելիներս, ուղարկում ենք ջերոց, արդեն ջերոցը տաք վիճակում է, 200 աստիճանում, 15-ից 20 րոպե, մի թեթև արդեն, որ տեսնում ենք պատրաստել, ձվաձեղի պես բան է, արդեն կարող ենք անել ջերացից, սիրելիներս, պատրաստ է, տեսեք, այ այսպիսի տեսք ունի, թողնում ենք մի քիչ հովանա, տեսեք, հատակի կողմից և երեսի կողմից լավ արդեն թխվել ու պատրաստել, հիմա միջուկն ենք պատրաստել, միջուկի համար ինչ ենք օգտագործելու, ինչ ուզում եք, որը ծանկանում եք, ինչպես ծանկանում եք, ես կամած մածում ունեմ,
թվա սերուն եմ, լոլիկ, կանաչ պղպեղ, կանաչի եւ երշիկ եմ օգտագործելու։ Դուք ցանկացած միջուկ կարելի է օգտագործել, սնկով միջուկ կարելի է օգտագործել, հատիկներով, այսինքն լոբիով եւ այլն, կարելի է բարձրաձակ ամբողջովին հենց թվասեր կամ կանաչիներ օգտագործել, ինչ ցանկանում եք։ Հիմա ինչ ենք անելու, սիրելիներս, թվասերն ու կամած մասունը կխառնեմ, յուրաքանչյուրից երկու ճաշի գտալ է, լավ լիքը գտար, դուք էլ այդպես արեք, շատ լավ կստացվի։ Հիմա պետք է համեմենք, համեմելու համար շատ քիչ, որպեսզի գույնը չփոխենք, կարմիր պղպեղ, սխտորի փոշի ենք անելու, կարելի է նաև թարմ սխտոր ճզմել, ինչպես ցանկանում եք, աղջենք անում, որովհետև արդեն թթվասերը եւ կամած մածունը իր մեջ պարունակում է, մի քիչ սև պղպեղ ենք անում եւ չոր սամիթ։ Հիմա մի լավ պետք է խառնենք այս զանգվածը, պերջ պատրաստ է, խառն կանաչի համեմենք կտրատում, ես կանաչ պղպեղն ու կարմիր լոլիկը, լավ ասեցի չէ, կարմիր լոլիկ, որովհետև տարբեր տեսակի լոլիկներ կան այստեղ, գունավոր լոլիկներ եմ օգտագործում, դրա համար նշեցի կարմիր, արդեն նախապես կտրատեցի, որպեսզի ժամանակ խնայենք ու արագ ստացվի։ Վերջ, սկսում ենք պատրաստել սիրելիներս ամենաառաջին գործողությունը, տարածում ենք մեր սպիտակ զանգվածը։ Այ այսպես հիմա գեղեցիկ կտարածենք, պատրաստեք անպայման, չեք փոշմանի, կարելի օգտագործել նաև տոնական օրերին, երբ հյուրեր եք ունենում, ես համոզված եմ, որ իմ հյուրերը գոհ են մնալու այսօր, որովհետև շատ համեղ է, վերջ, հիմա տարածելուց հետո դուք կպահեք, որպեսի շուտ սար, լավ սարի, որովհետև իմ մոտ դեռ այդքան էլ լավ չի սարել ու թթվասերը եւ այլն արդեն տաքանում են։ Սիրելիներս, ինչ պետք է անենք, հիմա համեմը այսպես գեղեցիկ պետք է շաղտանք, տեսեք որքան գեղեցիկ է գույները, այսպես լոլիկն ենք դասավորում, հերթով այսպես գեղեցիկ կդասավորենք, և մի շարք էլ այստեղ կանենք, ես երկու հատ լոլիկ, միջին չափի լոլիկ եմ կտրել, պղպեղն ենք, կարելի օգտագործել նաև ուրիշ գույնի պղպեղ, եթե ունեք դեղին գույն, դեղին օգտագործեք, որպեսզի գույները ավելի գեղեցիկ լինեն ու ավելի հետաքրքիր ստացվի։ Եվ երշիկը, հիմա պետք է զգուշությամբ հաթատենք, որքան հնարավոր է զգուշ ենք անում, որպեսի լավ ստացվի, սիրելիներս, թուղթը հանեցի, որպեսի ավելի հեշտ ստացվի, այ այսպես, ահա, սա է մեր ռուլետը, սիրելիներս, տեսեք, նախ գույները գեղեցիկ, տեսքը գեղեցիկ, դե համն էլ, որ նկարագրեմ ինչ անուշ բուրմունք ունի, հիմա կփորձեմ ու կասեմ ինչպիսին է նաև բուրմունքը, հիասքանչ է սիրելիներս, սիրելիներս, դե ինչ, շնորհակալ եմ, որ դիտեցիք,
Շնորհակալ եմ գեղեցիկ խոսքերի մեկնաբանությունների համար, շատերը նոր են միանում իմալիքին, բարեկալուստի մալիք, այսպես ասեմ, կպատրաստեք, նկարները կուղարկեք, չմոռանաք, առողջ գեղեցիկ, երշիկը որ հանեք, մնացած ամեն ինչն էլ առողջ է, կարող եք շատ հանգիստ ծնվեք, երեխաներին էլ կարող եք հյուրասիրել, մեծերին էլ, տատիկ պապիկին էլ. Դե ինձ սիրելիներս, ես հիմա կհամտեսեմ, ձեզ կասեմ հաջողություն, իսկ մենք կտեսնենք հաջորդ տեսանյութին, հաջող համեղ բաղադրատոմսին շատ համեղ տորթ եմ պատրաստել, երևի վաղը կամ իսօրը կլինի ալիքում։ Իսկական ամառային ուտեստ է, թարմ, սառը, համեղ, ընդդիմ։